Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը ուղերձ է հղել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին հայ-ֆրանսիական դիվանագիտական հարաբերության հաստատման 30-ամյակի կապակցությամբ։ Էմանուել Մակրոնի ուղերձը պարունակում է Հայաստանի համար արժեքավոր շեշտադրումներ։ Իհարկե, դրանք հնարավոր է դիտարկել նաև Ֆրանսիայում նախընտրական տրամադրության համատեքստում։ Ապրիլին նախատեսված է Ֆրանսիայի նախագահի ընտրություն, իսկ գործող նախագահ Մակրոնը լինելու է թեկնածու։ Իհարկե, նախորդին ուկրաինական ճգնաժամի առիթով ֆրանսիացիներին հղած իր ուղերձում նախագահ Մակրոնը դիտարկել էր անգամ պատերազմի և անվտանգության սպառնալիքների պարագայում ընտրության հետաձգման հնարավորությունը, սակայն բոլոր դեպքերում իրադրությունը նախընտրական է, իսկ Ֆրանսիայի հայ համայնքը իր կազմակերպվածության և նաև ֆրանսիական կյանքին բարձր ինտեգրվածության շնորհիվ մշտապես համարվել է նախագահի թեկնածուների համար կարևոր հասցեատեր։ Այդ ամենով հանդերձ նախագահ Մակրոնի ուղերձի շեշտադրումների քաղաքական կարևորությունը արժանի է դիտարկման։ Այդ իմաստով հատկանշական կան այն, որ Ֆրանսիայի նախագահ խոսում է հայ-ֆրանսիական գործակցության լայն և բազմապրոֆիլ ընդգրկվածության հարթակ ձևավորելու մասին, որի առնչությամբ մարտի 9-ին նախատեսում է համաժողով Ֆրանսիայում և Նիկոլ Փաշինյանին հրավիրում մասնակցելու դրան։ Կարևոր ընդգծում, որ Ֆրանսիան գործընկեր դիտարկում է Հայաստանի երիտասարդությանը։ Այստեղ տողատակում թերևս պետք է շոշափել նոր գործընկերների հրամայականը, քանի որ նոր աշխարհն ու հարաբերությունների նոր որակի նոր արդյունքի անհրաժեշտությունը կարևոր են դարձնում, նաև նոր գործընկերների առկայությունը։ Անշուշտ կարևոր է նախագահ Մակրոնի հավաստիացումը արցախյան հարցի վերջնական ու տևական կարգավորման գործում։ Ֆրանսիայի վճռական մոբիլիզացիայի առնչությամբ կարող ենք ապավինել Ֆրանսիայի վճռական մոբիլիզացմանը ինչպես երկողմ, այնպես էլ ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահության շրջանակում հասնելու Լեռնային Ղարաբաղի հակամարտության տևական կարգավորման նպատակով դեեսկալացիոն միջոցառումների ընդունմանը և իրականացմանը ուղերձում գրում է Ֆրանսիայի նախագահը։ Փարիզի այդ շահագրգռվածությունն ու պատրաստակամությունը անշուշտ չպետք է տա Հայաստանում իրացիոնալ կամ պատրանքային սպասումների հերթական ալիքի առիթ։ Միաժամանակ, սակայն, այդ պատրաստվածությունը շատ կարևոր է Հայաստանի համար Արցախի և հայ-ադրբեջանական հարցում, քաղաքական ճկունության համար, ինչի հարցը առավել հրամայական ու կենսական է դարձնում այսօր Ուկրաինայում տեղի ունեցող պատերազմը ու մեր ռեգիոնի ուղղությամբ հնարավոր մետաստազները։